background death now. Anjim, Zoom, Potorik. Ես նենք ինձներ ոնց են Բարսելոնում նոր։ Կադրում տիկին Մարետնա։ Ներողություն բան ասեմ։ Սենց կալցիվ էի գարել, հա դուրս գալ։ Հա։ Որ ասեք։ Կալցիվ էի գարել։ Կալցիվ էի։ Որ կալցիվ ոն։ Այդպես ու կարող ես մնալ։ Այստեղ անհասկանալի ձևով ավարտվում է բարեկեցիկ ճանապարհը։ Այն պետք է շարունակվի։ Ես գալի քնար։ Ինչքան հաճելի կլիներ, եթե ճանապարհը շարունակվեր գեղեցիկ այստեղով բարեկարգված։ Ժամանակավոր կանցնենք այսպես անբարեկարգ ճանապարհով, բայց ապահով։ Մինչև որ քաղաքային իշխանությունները վերանորոգեն նաև այս ճանապարհը։ Այստեղ կարելի է աստիճաններ սարքել,